Բարի։ Մի քանի հարց եմ տալիս, դու պատասխանում ես։ Հա։ Արիանա, քո համար ով է տնորենը։ Մամաս։ Ինչի մաման։ Իմ մամաս։ Քո մաման։ Հա։ Լավ, ինչ է անում տնորենը։ Տնորենը, եթե ինչ-որ մեկը լացում է, ու դասավորդը լավ անում, քիչ ըժա, ու դրան ասում է, մի քիչ էլի գլուխս պտտվում է, կգնաս մի հատ դրան սուսանես։ Էդ է տնորենը քո համար։ Այո։ Լավ, իսկ Աշոտ Պետրոսովիչը ով է։ Աշոտ Պետրոսովիչը իմ պապիկն է, որը թենիսիստ է ու կոմպյուտերի աշխատող է։ Այդ մասնագիտությունը ունի։ Այո։ Իսկ կարող է պապիկն էլ տնորեն։ Պապիկն էլ տնորեն։ Հա, ինչ անում պապիկը։ Իմ պապիկս ասում է, «Էս խալե կարեք հանդեք, ուրիշ բան արեք»։ Այս ֆորման պետք է ուրիշ ֆորմա արեք։ Հետո տենց այս սարքեք են արեք։ Հա։ Այ դա է տնորենը։ Այ դա է տնորենը։ Հասկացանք վերջում որն է տնորենը։ Այո։ Արուժա, ո՞վ է պապայի տնորենը։ Աշոտ Պետրոսովիչը։ Իսկ դու գիտես տնորենը ինչով է զբաղված։ Ինքը կամերաներով հետևում է իր աշխատողներին, որ հանկարծ գործի ժամանակ սխալներ չանեն։ Աստ քեզ ինչ մասնագետ է։ Աս ինձ ծրագրավորող։ Ծրագրավորող։ Ինչի՞ ընդհատեցիր որ ծրագրավորող։ Հարցը չգիտեմ։ Էլիզ, դու գիտես Սիոն ինչ է։ Սիոն ենա, որը նա ինձ թվում է բոս ինքը, ու ինքը ասում է մարդկանց ինչ անի, ու ինքը այդպես բաները հայտարարում, բաներ ասում, պլանավորում։ Իսկ դու CEO-ի հանդիպել ես քո կյանքում։ Երևի։ Օրինակ CEO-ի օրինակ մի հատ կարաս բերես, որ տենց մարդ որ դու գիտես։ Օրինակ նախագահները կամ Իսկ Աշոտ Պետրոսովիչն ո՞վ է, դու գիտես։ Երևի CEO-ը է։ Բայց ինքնո՞վ է։ Ինքը ոնց էր Սինեգի հիմնադիրն է, ինքը ինձ թվում է դից թղթեր է տալիս մարդկանց, որ իրանք ասեն մարդկանց այդ ինչ անեն, ցույց տան մարդկանց, իրանք իր ուզածը անեն։ Իսկ ըստ քեզ ինքը ինչ ձևի մարդ է։ Ինքը դից շատ զբաղված մարդ։ Տնորենն ո՞վ է։ Շեֆը։ Իսկ շեֆն ո՞վ է։ Դիկի սրպույն։ Հա, իսկ դիկի սրպույն ձեզ ինչ է ասում, որ անեք։ Դաս։ Էլ։ Հաց ուտեք։ Էլ։ Խաղացեք։ Ինքն է որոշում կայացնում։ Ա, ինչ որ ասում է, հենց ուզեցեք արեք, հետո դաս։ Իսկ դու կարող ես դիկի սրպույն ասես, չէ, չեմ ուզում անել։ Ուզում եմ։ Իսկ եթե չես ուզում։ Ուզում եմ, լավ է։ Բայց եղել է, որ չուզենաս։ Տորանը նշանակում է, որ դեպրոցի տորանը։ Հավոր ես ուտապահան տորանի մոտ են տանում։ Ես կասեմ, որ տորանը նոբուկում հանկոպով բան անում։ Ինչ անում կոմպով։ Նկարակցում։ Ջիսը շեֆ։ Լավ, դու ես շեֆ։ Ես եմ շեֆը։ Երկուստ է շեֆ եք, լավ, միա դու կլինես շեֆ, հետո Արնոն կլինի շեֆ։ Ես անով ա շեֆը։ Շեֆ մաթը ասնա թեով ինչ է։ Իսկ շեֆերը ո՞նց են խոսում այն։ Ասենք, հրասեքի, հրասեք դուքի, ինչ որ տանավում գիտեք, ասեք ես ձին որ իմանամ, իմ բայքն ես է սովորացնեմ։ Հա։ Իսկ եթե շեֆին չեն լսում, ինքը կարա մի քիչ խիստ խոսի։ Չէ, նույն ձայնով խոսի։ Բա ինչպես անի, որ բոլորը իրեն լսեն։ Այն փոտանավոր ասի, որ իրանք դժպեն։ Իսկ որ դու շեֆ լինեիր, ինչ կանեիր այն։ Դաշնամուկ նվագեն։ Էլ ինչ կանեիր։ Բաներ կանեիք, սովորացնեի։ Ինչեր կսովորեցնեիր։ Լավ օտանավորներ։ Դասեի հասեք, ահեր բարև եք եք։ Ձիզի քայլ բերի է, սեսի է բամպեր հերացիք,
արևի ճամփաստը վեր։ Շեֆը խիստ է լինում, թե ոչ։ Չէ, խիստ շեֆ չի լինում։ Ինչի՞ լինի, թե ոչ մարդ չի։ Ակնա չի արդ։